Շարունակում ենք ծրագիրը, եթերում է արդեն նյուզն է եւ արդեն մեր ծաղավարում է Արմեն Չիբուխչյանը, բարև ձեզ Արմեն։ Բարև ձեզ։ Երևի անդրադառնանք ազգային ժողով կառավարություն հարց ու պատասխանին, նախ եւ առաջ Փաշինյանի հնչեցրած տեսակետներին, ես դրանցից երկուսին արդեն անդրադարձել եմ մեր եթերում, դուք որն եք այս պահին կարևորում։ Տեսեք, տարբեր բաներ հնչեց, շատ է, սովորաբար հարց ու պատասխանները բուրն են։ Նախ ուզում ասել, որ ընդդիմությունը, իշխանությունը լրիվ այսպես արդեն իրենք մի մարմին են դիտվում, անկեղծ ասած, այո։ Այսպես միասին էլ այսպես ձերձերի տված գնում են ընտրություններ։ Դա հետաքրքրական է, որ արդեն իրանք չեն կորոշվում։ Ալեն Սիոնյանը ասում է, այս ընդդիմությունը մեր համար նվեր է, իսկ մյուսը, իսկ չեմ հիշում, որ պատգամավորներ ԿՊ-ական, բանը, Հայկ Կոնջուրյանը կարծեմ, եթե չեմ սխալվում, ասեց, շատ կուզենայինք լավ ընդդիմություն ունենայինք, որ բանը նորմալ աշխատանքներ լինեն, որ դուք լավ ընդդիմություն ունենաք, դուք չեք լինի իշխանության, այս ամբողջ խնդիրը, եթե նորմալ լավ ընդդիմություն այդ երկրում լինել։ Հետևաբար ես հաճ շատ հավատում եմ Ալեն Սիմոնյանին այս իմաստով, Ալեն Սիմոնյանը ավելի ճիշտ ասում, ավելի անկեղծ է դառնում ասում, բայց այսպես ասեմ ձեզ, երեք բան աչկովս ընկավ ճիշտ ասած, հա, այս ու արդեն տհաճի, ահա որ տհաճի այդ իրանց բանավեճերը խոսալու ձևը, ոչ թե չնայած հիմա փորձում են մի քիչ ավելի ցիվիլ լինել հարց ու պատասխանի մեջ։ Հարցերը դուրս չեն գալիս, չէ՞ ոչ թե հարցերը, այլ հարց տվողները։ Գիտեք ոնց էր ամեն սեզոն, գիտեք ոնց է, ոնց որ ասեն, անգամ որ կինոները նկարում են սեզոններով, մի քիչ փոփոխություն են անում, այնտեղ դերասանների փոփոխություն ալինում 1-1 բան եւ այլն։ Օրինակ ԿՊ-ականների հարցերի պարագային դերասանությանն ամանվում արդեն մի տեսակ, ոնց որ որոշված։ Հա, ոնց որ որոշված։ Իսկ դիմադիրների հարցերը այնքան տհաճ է լսել այդ դեմքերը տեսնել։ Ես ասեմ ձեզ, ամենայն անկեղծությամբ ասեմ, ԿՊ-ն ինձ արդեն կոմունիզմ է հիշեցնում։ Անկեղծ ասեմ, կոմունիստական, իդե ասեմ ձեզ։ Ինչ ված բան կա կոմունիստ։ Շատ դե այնքան ված բանա, որ ասենք օրինակ Թրամփը համարը մարքսիստ էր համարում, հարիսի լավ։ Բայց մենք չենք տեսել այդ կոմունիզմը։ Բայց գիտեք, գիտեք, չէ, դե հիշում ենք շատ լավ մոտարապես, չի ասում։ Սոցիալիզմն ենք հիշում, բայց կոմունիզմը։ Չէ, կոմունիզմը հիշում ենք, այսինքն դե տեսեք, պարտիայի պես է դառը արդեն։ Հարցերը բոլորը, այո, դուք շատ ճիշտ եք ասում։ Այո, լրիվ ասեք այդ։ Եվ խնդիրը հետևալն է, որ ես հիշում եմ իմ քայլը, երբ որ նոր սկսեց այն ժամանակ, այնտեղ ավելի ակտիվ էին, ավելի սուր հարցեր էին տալի, ավելի այդ բանը կար, ավելի այդ դա ժամանակի պահանջն է, նայ հարցերը դրանով են պայմանավորված։ Չգիտեմ ինչի պահանջն է, բայց հիմա լրիվ կոմունիստ են, որ անգամ մի հատ հարց են տալի, որը մի քիչ սուր է, ասենք, կամ պետք է տան, որտեղ ասված է, որ պետք է տան, ու մի հատ նախաբանը ինձ դիֆերանտ ներկայացում, ես արդարացում, մի հատ չգիտեմ ինչ եւ այլն, եւ այլն, նոր այդ հարցը դրում եմ, մի խոսքով ընդհանուր ահավոր տհաճ մտնոլորտը, եւ ես շատ հուսով եմ, որ մենք հաբեր հաջորդ ազգային ժողովը գոնե ոչ թե մի, այլ մի 4-5 մակարդակ բարձր կլինի, որտեղ ինքան ցածր է մակարդակը, որ ասենք 5 մակարդակը էլի ցածր է լինելու, բարձր եթե լինելի։ Դրա համար սա արդեն հոգնել ենք եւ իրականում արդեն այդ ու ընդ որում նույն հարցերը, նույն բանավեճը, դուք հանեցիք Արցախին, էլ դուք եք մեղավոր, էլի սենց, էլի նենց, դուք զիջում եք, մենք չենք զիջում, դուք եք զիջում, արդեն այստեղներ է սա հասել իսկականից, էլի երկիրը։ Հարցնում եմ, պիտի պատասխանեն։ Չէ, դե ընդհանուր արդեն այդ մտնոլորտը արդեն էլի, եթե հարցերը արդեն, որ հարցերը լսում են, անգիր կարամ ասեմ արդեն հարցի պատասխանը ինչ հանցեր, անգիր, ասես կարամ գրեմ արդեն հարցը։ Բայց դա չի արդյոք, երեք բան աչքի զարնես պատասխանից։ Առաջինը, որ իդեպ ես այդ նույն սցենարը կանխատեսել էի, թե հիշում եք Փաշինյանի բանը, որ ասում էինք, որ նոյեմբերի 9-ի ռուսական վերահսկողության վրա ինչ է ասելու Փաշինյանը եւ ինչ են իրեն պատասխանել Ռուսաստանին։ Նույն բանը այսօր ասես, մենք էստեղ ենք իդեպ խոսածի, ասես որ ուրեմն այնտեղ գրված չի, որ ռուսները պետք է գան կանգնեն վերահսկի։ Ինչու՞ մենք այդ խոսակցությունը այդտեղ ունեցել ենք, ես ասացի, որ դա ծա ասելու։ Ուրեմն, եւ այդպես էլ ասեց։ Հիմա հարց, եթե ինքը, տեսեք, այդտեղ բան կա։ Ռուսները կասեն, էլի եմ ասում, ինչու՞ մենք ուժի հարցը։ Ռուսները կասեն, իսկ որտեղ է գրված, որ մենք այդտեղ պետք է չկանգնենք։ Այսինքն, դա абսուրդ է արդեն։ Չէ, абսուրդ չի։ Տեսեք, գրված չի, ով որտեղ գրած է, վերահսկողությունն է, ճիշտ է։ Հիմա ռուսը, ես չեմ ասում, որ հիմա հասկանում եք, քանի որ հստակ գրված չի։ Երկրի ուստրության համապատասխան ասում է Փաշինյանը, ես չգիտեմ, չեր խափել։ Հիմա տեսեք, ինքը ռուսներին դգրած է, ռուսական ԱԴՑ-ն, չէ՞, չի խափելու հարց չկա այդտեղ, այլ մեկնաբանության հարցն է։ Ո՞վ ոնց ուզի այս պայմանագիրը մեկնաբանելու է։ Եվ անցկացնելու է նա, ով որ ուժեղ է։ Հասկանում եք միտքս որնա։ Այստեղ ռուսները կասեն, բայց որտեղ է գրված, որ մենք պետք է այդտեղ չկանգնենք։ Հասկանում եք, գրված չի թե կետարկետ ոնց պետք ալնի։ Հետեւաբար Պուտինը կասի, դու ինձ տվել ես վերահսկողությունը, ինձ հարմար է տեղում անել այդ։ Ինձ հարմար չի ստերից նստածան։ Բայց վերահսկողության մասին խոսք կա։ Այո, պայմանագրի մեջ դու մենք կարծացինք, չէ՞, այստեղ այն օրը։ Ինքն էլ ասեց։ Ինքը ասում է, որտեղ է գրված, ինքը ասում է, անվտանգությունը մենք ենք ապահովում։ Ամեն ինչը Հայաստանի վրա է, ճիշտ է ասում։ Բայց այդտեղ մի հատ կետ կա վերջում, վերահսկողությունը ԱԴՑ-ի վրա է ռուսական, հա։ Հիմա հարցը որտեղից պետքա վերահսկի Ռուսաստանը, գլխավոր հարցը ասում, լինել թե չէ, ներշեք։
Հա, ինուն եմ կարդացել էստեղ այդ կետերը, ինքն էլ այսօր է կարդացել։ Այո, այս էս փաստաթուղթը մեջ ինոր կետով գրած է։ Ասել է ինքը կետ-կետ խոսացել է, վերջում էլ ասեց, ասեց վերահսկողությունը ռուսական ԱԴՑ-ն է։ Եվ ինքը հետ ասում, ասում է, ինքը կարող են նստել ընդդեղից վերահսկել, ով ասում է դիգան տեղ վերահսկեն։ Հա, հիմա ռուսները կասեն՝ դու դգրել ես վերահսկողությունը, ինձ հարմար է ատեղ վերահսկել։ Ամենավտանգավորը սա չի, ամենավտանգավորը նաև որ Փաշինյանը ասում է, մենք շարունակում ենք կատարել նոյեմբերի 9-ը, 9-րդ կետը, մեր պարտավորությունը։ Եվ չի ասում, որ եւ գիտեք ինչն է մոտ տպավորությունը։ Այսինքն Հայաստանը կհանձնահամաձայնվի նոյեմբերի 9-ին, ուրեմն միա այն պարագայում, եթե օրինակ այս պայմաններին Փաշինյանի համաձայնեն, եւ մնացած 8 կետերի պահանջ Հայաստանը չի պահանջում, սա շատ վտանգավոր է։ Իսկ նոյեմբերի 9-ը կրկնում եմ, նոյեմբերի 9-ը թողելով ուժի մեջ, Հայաստանի իշխանությունը լուծում է մեկ հարց։ Դե երեկվա համաժողովին ինքը ասաց, որ մնացած ոչ մի կետ չի կատարվել։ Ասում են, բայց ինքը չի ասում, որ տեսեք, ինքը շարունակում է պնդել, որ նոյեմբերի 9-ի մեր պարտականությունը մենք կատարում ենք, սա վտանգավորագույն բան է։ Եթե 8 կետը չի կատարվել, նրանք արդեն խախտել են շուտվանից այդ պայմանագիրը, որն է մեր կատարելու իմաստը։ Եվ իմաստը մեկն է։ Այստեղ ասում շատ վտանգավոր բան է տեղի ունենում։ Այստեղ Ռուսաստանի դերակատարումը պահպանելու խնդիր է դրված, եւ դա շատ վտանգավոր է։ Երկրորդ հանգամանքը, որ ինձ ուշադրություն զարնեց, դա, չգիտես ինչի, հենց նարկոտրաֆիկի մեջ հնդիկներին մեղադրելն էր։ Այսինքն անուղղակի թեկուզ, բայց մենք շատ լավ գիտենք, որ բայց Պողոսյանյանն էլ տվեց։ Պողոսյան, իբր չի հիշում, էլի, մի տոննա նարկոտիկա մտել շատ վատավոր, այդ չի հարցը, բայց հարցը դա չի։ Ինչի հնդիկները օրինակ։ Ես չեմ բացառում, որ հնդիկներն են բերում, բայց բոլորը սախր գիտենք, երբ Հայաստանում ծանոթներ ունենք, որ ռուսները եկան, Telegram-յան ալիքներով սկսեցին վաճառել, այդ ասինքն 22 թվականի պատերազմից հետո։ Բայց այս դեպքում, որ Ռուսաստանը մեզ դավաճանել է, ինչ ասես մեր գլխին չի արվում, ուզում է պետականությունից զրկի, իսկ հնդիկները մեզ հիմա զենք են վաճառում եւ ասենք այս պահին ինչ որ չափով մեզ, ուրեմն, անվտանգություն են ապահովում, այսինքն այդ առումով։ Ուրեմն հնդիկները նարկոտրաֆիկ վերող դարձան։ Այսինքն տեսեք, այս տրամաբանությունը իմ համար անհասկանալի է։ Ինչի, որտեղ ամեն խոսքը ունի արձագանք, նպատակ, հա, Հնդկաստանի դեսպանը նստած լսում է, 1.5 միլիարդանոց աշխարհի ամենաշատ մրցակցություն ունեցող երկիրն է։ Զենք են վաճառում մեզ։ Ունենք, ունենք, չունենք, մի հատ Հնդկաստան ունենք այդ Ասիայում, ասենք։ Իմաստը որն էր հնդիկների օրինակը վերել, կարակ բացադրեք ինձ։ Նեղացնել հնդիկներին։ Դե թե այդպես է, ինչու՞ չի ասել։ Նեղացնել հնդիկներին։ Ինչու ասել, եթե իրանք չեն եւ գլխավորը իրանք չեն, այսինքն հասկանում եք։ Եվ ժամանակը դարձավ հաջորդ մասում երեք խոսենք արդեն ընտրություններից։ Չջայնանակ։ Չէ։ Չջայնանու բան չի, ողջանը գնում են Կովազդային դաթարի։ Տանը քո հերոստացույցը դարձրու ամենանոր սերիալները HD որակով դիտելու լավագույն միջոցը։ Դրա համար պարտադիր չէ ոչ հեռախոս, ոչ պլանշետ կամ այլ սարք։ Պարզապես վերցրու հերոստացույցի վահանակը, սեղմի հավելվածներ կամ ռուսերեն պրիլաժենիա կամ անգլերեն applications եւ այնտեղ գրեք Arflix։ Եվ ինչպես հեռախոսով, այնպես էլ հերոստացույցի վրա սեղմելով ներբեռնել կամ download հերոստացույցի հավելվածներ բաժնում կհայտնվի հենց Arflix-ի կոճակը, որն էլ սեղմելով հերոստացույցի մտակ բացվի Arflix-ի հավելվածը եւ վերջ։ Քեզ եւ տան բոլոր անդամներին հասանելի կլինեն վերջին սերիալները առաջինը եւ առանց գովազդի ու այն էլ HD որակի դիտելու հնարավորությունը։ Arflix եւ քո հեռուստացույցը լավագույն ժամանցի միջոցներից է։ Մեր տաղավարում է Արմեն Չիբուխչյանը եւ այժմ թերևս կանդրադառնանք երեկվա գլխավոր իրադարձությանը Միացյալ Նահանգներում, Հարիս Թրամփ առաջին բանավեճին։ Այո, սա մեզ համար կարևոր էր իհարկե։ CNN-ն է չափումներ անում, հաղթել է Հարիսը CNN-ի չափումների եւ հաղթել է բավականին մեծ առավելությամբ։ Որպես օրինակ ասեմ, Բայդենը Թրամփին պարտվել էր առաջին բանավեճից հետո 34 միավորով, որից հետո ինքը ստիպված եղավ լքել։ Հարիսը հաղթել է 26 միավորով։ Որպես մեկ այլ օրինակ բերեմ, որ առաջին դեբատների ժամանակ Հիլերի Քլինտոնը 16 թվականին Թրամփին հաղթել էր 13 միավորով, տոկոսով, էլի, այսպես ասած։ Այստեղ թիվը տալիս են 37-63, բայց երևի այնտեղ փոչեր ունեն թվերը, ընդհանուր գալիս է 26 միավորով են տալիս CNN-ի բաները։ Ուրեմն
ինչ են նշում հիմնականում, ասեմ գլխավոր, որտեվ չեն կարող այդ ամբողջ չեստեղ ներկասել, այս ֆորմատով հիմնական ասեմ, ինչ են նշում կողքից բազմաթիվ տարբեր վերլուծաբաններ։ Ընդ որում ասում են, որ արդեն Fox News-ն է ընդունել, արդեն որոշել են, հրավիր են ուզում են հրավիր են, բայց Fox News-ը ինքը ընդունել է, որ ասում են արդեն իրանք էլ են ընդունում, որ Հարիսը, այո, Հարիսը հաղթել է, ավելի լավ տեսք ունեցել եւ այլն։ Հիմա հրավիրել են, երբեք Fox News-ը ասում են այդպեսի բան չի կազմակերպել, եւ ճիշտ ասած Հարիսը, հա, միանգ անմիջապես դեպացից, անմիջապես վարկենական Հարիսի թիմը ասել է, մենք պատրաստ ենք երկրորդ դեպատների։ Այստեղ ճիշտ է պետք հասկանալ, որ այսինքն իրենք ասել են ոչ թե ավելի ճիշտ ալի դիպուկ ասեմ, ոչ թե ասել են եկեք երկրորդ անգամ դեպատ, անենք, ասել են մենք պատրաստ ենք երկրորդ դեպատների, իսկ մենք վախենալու բան չունենք, եթե կուզենք մենք քեզ ռևանշի հնարավորություն։ Մինչև երեք մտավախություն կար, որ սա կլինի միակը։ Տեսեք, իրականում այստեղ շատ վիճելի հարց է, ինչ առումով, որտեղ Հարիսին արդյոք օրինակ ո՞ւմ է պետք ավելի շատ երկրորդ դեպատը։ Թրամփը պարտվել է, հիմա եթե ինքը գիտակցի պարտությունը, ես կարծում եմ, որ բայց ինքը նաև հասկանում է, որ Հարիսին հաղթելը բան չէ, որտեվ ասում են կողքից բոլոր վերլուծաբանները, այստեղ հայտնի պաշտոնյաները, նախկին ներկա, դե գիտեք, ում են կանչում էքսպերտներին։ Ընդհանուր կարծիքը, Հարիսը լավ պատրաստված էր, հոգեբանորեն կարողացավ հունից հանել Թրամփին, ջղայնացնել Թրամփին, Թրամփը, ասում են, Թրամփի տեսքը, Թրամփը ջղայն էր եւ նյարդային։ Նյարդային չէ, այսինքն բան, բարբան, ոչ թե բարկացած, այլ ուրեմն որ մարդ տրամադրություն չունի եւ այդպիսի վիճակի մեջ, հոգեվիճակի մեջ է, էլի, անտրամադրի եւ այսպես մի վիճակ է, մենք ասենք անտրամադրիլա։ Ջղայն է եւ ջղայնով առաջ շարժվենք, եւ Հարիսը կարողացավ հունից հանել ըստեղության, շատ դիպուկ կետերին խփել, ընդ որում հետաքրքիր տակտիկա էր ընտրված, որ Հարիսը չպետքա ամեն ինչին անպայման հակադարձի։ Եվ ես հետո հասկացա, որ նայեմ, ուրեմն բոլորը ասում էր ամոթ է։ Այո, ինքը ասում էր, բան, ասում էր, որ բան, այստեղ միմիկան էր դրված, որպեսզի ցույց տան, որ շատ ինքնավստահ էր։ Միմիկան հատուկ դրված էր, որպեսզի ինքը անընդհատ չպատասխանի, միմիկայով պետք է ասեր, որ դու անլուրջ, աբսուրդային կերպար ու երևույթ ես։ Ես ձեզ հիմա ոչ թե ինձնից եմ կարծիք հայտնում, ես ուզում ասեմ, հավաքածուն եմ ասում տրամադրությունները, մի քանի լրատվամիջոցից վերցրած, հետևել եմ, լսել եմ մանավեճը, ձեզ փոխանցում եմ այսպես խորը վերլուծությունները լրջագույն վերլուծաբանների կողմից, այսպես ասած, իմ կարծիքը չեմ ասում, որովհետև ամեն դեպքում, գիտեք, ես չեմ հավակնում իրենցից ավելի լավ, ես ունեմ կարծիքը, ես ի սկզբանե ինձ էլ որոշ բաներ նման թված, օրինակ նույն այդ չպատասխանելով մի պահ զարմացա, ասեցի Թրամփը ամեն ինչին պատասխանում է։ Եվ ես հասկացա, որ դա տակտիկա է, բայց հետո, երբ որ արդեն լսեցի բացատրությունները, որոշ քաղ տեխնոլոգներ ասում են, որ Հարիսի արջև նպատակ էր դրված շատ խոսեցնել Թրամփին, այսինքն այնպեսի, հասկանում եք, որովհետև Թրամփը, որ շատ է խոսում, հնարավոր չի, որ ինքը բաց թողում, չանի։ Ես ասացի ծաղալու եմ եւ միկոմից լացելու եմ, որ Միացյալ Նահանգների մասին ենք մենք հիմա խոսում, այդ կերպարի, ասենք, որ ու այդ կարգի բանավեճի։ Տեսեք, շատ ծաղրել էլ եղավ, այսինքն հատկապես իր այդ, գիտեք, այդ crowd size-ը, իր միշտ այդ պրոբլեմա, երբ որ ասենք ինչքան մարդ է գալի իր ռալիներին, իր քարոզարշավներին, հետո շատ երկար չէր գնում ինքը, պատասխանում էր, հետո դուրս եկավ մարդկանց մոտ, որ ասեց, ես հաղթել եմ, ինչ որ երևակայական թվեր ասեց, ես կարծում եմ 70 քառիսը 20 քառիսի վրա եւ այլն։ Ուրեմն ինչ եղավ, ինքը սկսեց էլի գլուխ գովալ միջազգային քաղաքականության վրա հետ կապված Ուկրաինայի մասով, խուսափեց պատասխանի, ասեց Պուտինը ատոմային զենք ունի, ասեցին գոնե լավ ասա, եթե դու չես ասում, դու կուզենաս, որ Ուկրաինան հաղթի թե չէ, չասեց, գոնե քո կարծիքով Ամերիկայի լավագույն շահից է բխում արդյոք, որ Ուկրաինան հաղթի, դրան է չպատասխանել։ Ինչ ասացի, ես ուզում եմ, որ մարդիկ չզոհվեն։ Այո։ Այսինքն տեսեք, իսկ Հարիսը ավելի գլոբալ խոսեց, որ դաշնակիցները կարևոր են, դեմոկրատիայի պաշտպանությունը կարևոր է, Ամերիկան պետք է այդ լիդերությունը իր վրա չդնի, ինքը պետք է շարունակի մնալ այդ լիդերը, ասեց, որ դրա այդ մեկտեղ մենք այս պայդրությամբ չունենք ոչ մի զորք դրսում, Աֆղանստանի մասով շատ ուժեղ պատասխան տվեց, որ դու ես բանակցել, դու այդ տերորիստներին հրավիրել ես Քեմփ Դեվիդ, ուրեմն դու հերիք չի,
հերավմի իրանց Camp David, որ գիտեք, դիվանագիտության համար սուրբ վայր է իրենց մոտ այդ Եգիպտոս-Իսրայել պայմանագրի կապված։ Մի հատ էլ 5000 տեռորիստ էս բաց թողե, ու հետո մեզ մեղադրում ես, որ մենք 13 զոհենք տվել, ուրեմն հայտնի իրադարձությունների ժամանակ, եւ Թրամփն էլ այս դեպատից առաջ հիշում եք գնաց դրանց շիրիմներին, որ սկանդալ դարձավ, բանավեճի առարկա դարձավ, որ իրավունք չունես դա օգտագործել։ Այո, Արլինգտոն իրավունք չունես դա օգտագործելու։ Ուրեմն ասեմ, գլոբալ սա նյարդերի պայքար է, եւ Հարիսը կարողացավ մնալ պրոֆեսիոնալ, եւ ամենակարևորը, այդ ամեն ինչի արանքում ինքը իր ծրագիրը, քանի որ ինքը ճանաչելիության խնդիր ունի, ի տարբերություն Թրամփի, այդ մենք ենք այստեղ Կալիֆոռնիայում նստած, գիտենք Հարիսին եւ այլն։ Հավատացեք, ինչ որ միտեղ, չգիտեմ, ինչ որ օրինակ Օհայոյի Սփրինգֆիլդում, որտեղ Թրամփի էմիգրանտները շներին են ուտում, կատուներին, հարևանների, դա էլ ծաղրի առարկա դարձավ, հավատացեք, իրանք կարող են, իրանք չգիտեն ով է Հարիսը, չեն պատկերացնում եւ այլ։ Որտեղ շատ տեղերում տարբեր են նահանգների իրավիճակը, մարդկանց բանը, տրամադրությունները, մտածել լա կերպը, շատերը ապակհաղաքականացված են եւ այլն, կամ գիտեն իրանց տարածքի քաղաքական գործիչներին, եւ Հարիսը ունի ճանաչելիության խնդիր, եւ ահա այստեղ երկրորդ դեբատը հարց է, ում է ավելի շատ պետք։ Հիմա Թրամփը պետք է, ես կարծում եմ, որ ավելի Թրամփը կգնա երկրորդ դեբատներին, որտեղ արդեն պարզ է, որ պարտվում է, եթե ու փոլերին է պետք ասպասել։ Այո, փոլերին է շատ բան էս հարցում կորոշեն։ Առաջին անգամ ինչպես եւ ինքը տեսավ Հարիսը, հենց տենց է կանխատեսել, հենց ինքը տեսի, որ Հարիսը առաջ անցնում կգնա դեբատների։ Կարծում հիմա, բայց այստեղ արդեն իր մոտ վախը կլինի, որովհետեւ արդեն հաջորդ դեպատը լինելու է ընտրություններից առաջ։ Կգնա արդյոք Հարիսը Fox News, ես չգիտեմ։ Fox News-ը մի քիչ վտանգավոր է, որովհետև կներեք, ես էլ ասեմ, հա, Fox News-ի հետ կապած։ Ի տարբերություն Fox News-ի, ABC-ն fact checking ուներ, այսինքն փաստերի ստուգում ուներ, որ 3 անգամ բռնացրեց, թե 4 անգամ Թրամփի ստի վրա, իսկ Fox News-ը պարզ դա չի ունենալու։ Բայց եկեք նաև հիշենք, որ Հարիսը երկար ճանապարհ է անցել փաստաբանից մինչև դատախազ։ Այո, այո։ Ոնց որ ինքը այդ փորձը ունի ելույթների եւ ինչ որ բան հայտարարել։ Ունի, բայց ես ասեմ, բոլորը նշմեն, իդեպ ես էլ դա նկատեցի, առաջին 5-ից 7 րոպեն շատ, ասենք, հուզված կամ նյարդային, ասենք, կամ էմոցիոնալ էր, այսինքն ըստ ձայնից զգացվում էր, որից հետո ամեն ինչ սկսեց հարդ գնալ։ Լավ, շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Մենք հանդիպելու ենք նաև վաղը հարգելի հեռուստադիտողներիս, այսօր մեր ծրագիրն ավարտվեց, ցտեսություն։ Հաջողություն։